Օրենքի կարգավորման հետ ուղիղ կապ չունի, բայց այն ինչ որ դուք ասեցիք, ինձ օգնեցիք, որ հիմնավորեմ հարցից բնույթը, որ հանրության համար բավականին կարևոր հարցադրում է։ Հիմա այդ ձեր վերահսկողության ներքո գտնվող բենզինի և դիզվառելիքի շուկան, այդ դրա վերաբերյալ տարբեր խոստումներ եղել են, ես նաև ձեր ղեկավարած հանձնաժողովի կողմից այդ շուկաների ուսումնասիրության տեղեկանքներն եմ կարդում, կարդացել եմ և շարունակում եմ կարդալ, մի տեսակ տպավորություն է, որ ավելի շատ այսպես փաստաբանության է նման, քան պետական մարմնի, որտև ջանք չի խնայվում, որ հիմնավորվի, թե ինչի պետք է բենզինի գինը կամ դիզվառելիքի գինը, այսպես սահմանկերպով բարձրանա աճի, միջազգային շուկաներով պայմանավորված, երբ որ հակառակն է լինում, որ պետք է շուկաներով պայմանավորված նվազի, ինչու չի այդ ձևով, այդ նույն հիմնավորումով նվազում։ Հիմա հարցը հետևյալն է, այս օրերին նորից բենզինի դիզվառելիքի գնաճ կա, տարբեր այսպես պատճառաբանություններ կամ գործոններ են բերվում, դուք ունեք օպերատիվ տվյալներ և ձեր գնահատում, որտեղ շատ կարևոր առաջնային ապրանք է և նաև գնաճը դրա բերումը նաև մուլտիպլիկատիվ էֆեկտներ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ավետիսյան, անկեղծ ասած մենք երբևիցե որևէ բիզնեսի փաստաբանությամբ չենք զբաղվում, որում մեր ուսումնասիրությունը կարծում եմ միակն է եղել, որտեղ հստակ մատնանշել ենք այն խնդիրները, որոնք Հայաստանի բիզնես միջավայրում կան, այդ թվում նաև Հայաստանից դուրս են լոգիստիկ խնդիրները, որոնք կան։ Եթե մի հատ դեպք ասեք, որտեղ միջազգային շուկայում բենզինի գինը իջել է և Հայաստանում դրա արտացոլումը չի եղել, ես խոսք եմ տալի, որ հրապարակային վալյուտ կանեմ։ Իհարկե կան բենզինի շուկայում խնդիրներ, ամենամեծ խնդիրներից մեկը նաև լաբորատոր կարողությունների բացակայությունն է, որպեսզի մենք կարողանայինք համապատասխան հսկողություն անել, բայց պետք է յուրաքանչյուր բոլորիս ասեմ, որ կան արդեն հարուցված գործեր, այդ թվում նաև, եթե չեմ սխալվում, քրեական տված նյութերի հիման վրա, որտեղ որակը և քանակը չի համապատասխանի իրականությանը։ Այս պայն օպերատիվ տվյալ չեմ կարող հայտնել, բայց օպերատիվ տվյալներից ես ձերծ եմ մնում, որովհետև ամբողջ շրթան հասկանալու համար դա լուրջ գործընթաց է, բայց այդ շուկայում գործող բոլոր տնտեսվարուների հետ կապված ունենք պրոցեսներ։ Շարունակեք արձագանքը, համեցեք արձագանք։ Ավելի պարզ, որպեսզի նաև հանրությունը, հանրության համար նաև պարզ լինի, տեսեք ինչի մասին է խոսքը։ Միջազգային շուկաներում գինը աճում է, մեր մոտ ասենք տենց շտարակ այդ գինը ազդում է դրա վրա, չնայած այդտեղ ֆյուչերսային գնումներ են, այսինքն պարզ ասած այժմ գնաց բենզինը միանգամից թանկանում է նայելով միջազգային շուկաների վրա, և շատ արագ էս տեսնում ենք, հակառակը, որ միջազգային շուկաներում գնանկում կա, այս դեպքում դուք բացատրում եք ձեր տեղեկանքներում բազմաթիվ այդպիսի ձևակերպումներ կա, բա դե ինչ անենք, մարդիկ թանկ են առել, պետք է վաճառեն, այս պարզ իրողությունները կան, շարունակում են լինել, և մեկ էլ մի կարևոր հանգամանք էլի, այսինքն սեփականատերեր փոխվան այդ բենզինի շուկայում մեր, չնայած այսպես չշատացան ուղակի սեփա կապիտալ վերափոխվեց այստեղ, բայց դա ինչի բերեց, այսինքն բերեց արդյոք այն նպատակին, որը որ դուք դրել եք և նաև ընտրություն ժամանակ ասում եք, այսինքն ստեղ դրական տենդենսը չափել եք, կա տենց բան, որ ներկայացնեք։ Պարոն Ավետիսյան, անկեղծ ասած իմ առջև ես որևէ նպատակ չեմ դրել որևէ շուկայի հետ կապված, օրենքն է դրել, որ պետք է լինի ազատ մրցակցային միջավայր, կապիտալի վերաբերաշխում տեղի չունեցել, շուկայում հայտնվել են տարբեր խաղացողներ, այդ թվում խոշոր մասնաբաժին ունեցող խաղացողներ, և այդ խաղացողների քանակի ավելացման շնորհիվ, որ Իրան Իսլամական Հանրապետությունից ներմուծվող դիզելային և բենզինի գները, դիզելային վառելիքի չէլ է, բայց էլի եմ կրկնում, մենք այն կառույցնենք, որը մատնանշել է լոգիստիկ խնդիրների հետ կապված այն բարդությունները, որոնք Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս են և որոնք ազդում են մեր շուկայի վրա, բայց էլ եմ խնդրում, նշեք մեկ փաստ, որտեղ որևէ տնտեսվարողի մոտ գինը անմիջական բարձացել է և դրանից հետո անմիջապես չի չէ, և տեղեկանքում կամ մատնանշեք այն տեղեկանքը, որտեղ ես նման բան եմ գրել, որտեղ ըստ հաշվապահության վարման իրենց քաղաքականության, դա first in first out է, միջին կշռված է, եթե այդ նույն տրամաբանության բենզինի գինը կոնկրետ տնտեսվարողի մոտ չի իջնում, ապա խնդիր է։ Մի հատ օրինակ եթե լինի, մենք խոսք ենք տալի էլի հրապարակային վարույթ անել։